Բաքվի դատարանը հոկտեմբերի 14-ին կալանավորելու որոշում է կայացրել Ադրբեջանի երկարամյա գորշ կարդինալ Ռամիզ Մեհդիևի նկատմամբ։ Այս լուրը մեծ հնչեղություն է ստացել Ադրբեջանում։ 1995-ից 2019 թվականներին Ադրբեջանի նախագահի աշխատակազմի ղեկավար Մեհդիևին ներկայում մեղադրում են միանգամից 3 ծանր հանցագործության մեջ՝ պետական իշխանության զավթման փորձերի, պետական դավաճանության, ինչպես նաև հանցավոր ճանապարհով սեփական գույքի օրինականացման գործում։ Բայց քանի որ Մեհդիևը ներկայում 87 տարեկան է, Բաքվի դատարանը 4-ամսյա խափանման միջոց է ընտրել տնային կալանքը։ Թե հստակ որ ժամանակահատվածներում է Մեհդիևն ըստ ադրբեջանական իշխանության գործել այդ հանցանքները, դեռևս հայտնի չէ։ Սակայն Ադրբեջանի երբեմնի համար մեկ չինովնիկ համարվող Մեհդիևի շուրջ հանրային քննարկումներ էլ այն թափ ստացան եւ սկսեցին նրա շուրջ սև ամպեր կուտակվել, հատկապես 2019-ից հետո, երբ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նրան ազատելով նախագահի աշխատակազմի ղեկավարի պաշտոնից ուղարկեց պատվավոր թոշակի, նշանակելով Գիտությունների ազգային ակադեմիայի տնօրեն։ Ալիևը բարձր պաշտոնից Մեհդիևին ճանապարհելիս նրան պարգևատրեց անգամ իր հոր անվան պետական շքանշանով։ Այդ ժամանակ, սակայն, ադրբեջանական հանրային քննարկումներում Մեհդիևի եւ նրա հետ միասին որոշ գործընկերների հեռանալը մեծ քաղաքականությունից պատահականություն չհամարեցին եւ կապեցին ներքին քաղաքական խմորումների հետ եւ պայմանավորեցին հարցը Ադրբեջանի առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևայի համախոհների դիրքերի ուժեղացմամբ։ Մեհդիևը չհասցրեց հանգիստ պաշտոնավարել անգամ այսպես կոչված պատվավոր թոշակի ժամանակամիջոցում։ Նրան հրապարակային դաշտում հատկապես մեղադրում էին խոշոր չափի յուրացումների մեջ։ Արդյունքում նա հեռացվեց նաև այդ պաշտոնից, զբաղեցնելով ակադեմիայի ներսում գործող Ակադեմիական հանրագիտարանի կազմման խորհրդի ղեկավարի պաշտոնը, իսկ հետո էլ վերջինիս հեռացրին անգամ այդ պաշտոնից, նշանակելով ընդամենը այդ խորհրդի անդամ։ Սակայն այդ ամբողջ ընթացքում Մեհդիևի անունը, այդ թվում ադրբեջանական լրատվամիջոցներում, կապվում էր Մոսկվայի հետ, նրան ավելի հաճախ անվանելով որպես Ռուսաստանի մարդը։ Այդ ամբողջի կուլմինացիան թերևս այս տարվա փետրվարին ռուս-ադրբեջանական լարվածության ֆոնին ադրբեջանական լրատվամիջոցների հրապարակումն էր, որտեղ նշված էր հօգուտ Կրեմլի գործող այսպես կոչված գործակալական ցանցի մասին։ Ըստ այդ լուրերի, ցանցը ղեկավարել է հենց Մեհդիևը, որի անդամներից մեկն էլ Ադրբեջանի նախկին երկարամյա արտգործնախարար Էլմար Մամեդյարովն էր։ Նմանատիպ հրապարակումները մոտավորապես այն ժամանակահատվածում էին, երբ Բաքվում փակվեց ռուսական տունը, դրան մեղադրելով Ադրբեջանում հետախուզական գործունեության համար։ Եվ հիմա, երբ Մեհդիևի նկատմամբ ծանր քրեական գործեր են հարուցվել, ադրբեջանական հարթակներում նորից ակնարկում են ներքաղաքական խմորումների եւ նախկին պաշտոնյայի ռուսական կապերի մասին։ Առաջինի պարագայում հիմնական խոսույթն այն է, որ Մեհդիևն ու նրա բարեկամական ցանցը շարունակում են բավականին ազդեցիկ մնալ, տիրապետելով մեծ կարողության, եւ հարցը մեծ հաշվով դիտարկվում է ապօրինի գույքի դեմ պայքարի ծիրում։ Իսկ մյուս մասի տրամաբանությամբ դրանով ադրբեջանական իշխանությունները պայքարում են ռուսական ազդեցության դեմ։ Շրջանառվում է նաև կարծիք, թե Մեհդիևի դեմ քրեական հետապնդման որոշումը ոչ ավել ոչ պակաս համաձայնեցվել է Ադրբեջանի եւ Ռուսաստանի նախագահների միջև վերջին Դուշանբեում կայացած հանդիպմանը, եւ որ կողմերը միայն չեն բավարարվել ադրբեջանական ինքնաթիռի կործանման հարցը քննարկելով։ Ըստ այդ խոսույթի Մոսկվան ինչ-որտեղ կանաչ լույս է վառել Բաքվի առջև։ Այս բոլորը, սակայն, քննարկումների եւ արկածների ժանրից են, եւ ինչպես կզարգանա իրավիճակը, ցույց կտա ժամանակը։